Մանը դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 5-ը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեում վերաբաշխում կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին, օրենքում վերաբաշխում լրացումներ և փոփոխություններ և Հայաստանի Հանրապետության կառավարության 21 թվականի դեկտեմբերի 23-ի որոշման մեջ լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, որով 22 թվական պետական բյուջեում առաջարկվում է ընդգրկել Ֆրանսիայի Հանրապետության կառավարության աջակցությամբ իրականացվող Վեդու ջրամբարի կառուցման դրամանա շնորհային ծրագիր միջոցառումը։ Այս շրջանակներում նախատեսվում է վճարումներ կատարել շինարարության տեխնիկական վերահսկողության խորհրդատու կազմակերպությանը, ընդհանուր արժեքը 394.4 հազար եվրոյին համարժեք գումար է։ 22 թվականի պետական բյուջեի մեջ չենք հասցրել ընդգրկել, հիմա ենք առաջարկում ընդգրկել, որովհետև դեկտեմբերի նոր գործընկերների հետ համապատասխան փաստաթղթերը ընդգրկվեց։ Այս որոշմամբ հնարավորություն կտրվի ավարտելու Վեդու ջրամբարի կառուցման աշխատանքները, ուզում եմ նաև առիթից օգտվելով զեկուցել, որ պատվարի հիմնական կառուցման աշխատանքները մոտ արդեն 80% իրականացված են և այս տարվա վերջ մենք Վեդու ջրամբարի կառուցումը կավարտենք, բայց մյուս համակարգերը այնպես են կառուցված, որ Վեդու ջրամբարի այն գետերից այն հոսքերը, որոնք պետք է գան ջրամբարը լցվեն, այդ հոսքերը հիմա էլ գալիս ջրամբարի տարածքով անցնում են և ոռոգման սեզոնին ծառայեցվում է մեր բնակությանը, մինչև մենք ջրամբարը կլցնենք ամբողջովին։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատ։ Պարոն Սանոսյան, ես ճիշտ եմ հիշում, որ Վեդու ջրամբարը մենք 20 թվականին պիտի ավարտենք, թե 21 թվականին պիտի ավարտենք, բայց COVID-ի և պատերազմի պատճառով հետաձգվեց, ճիշտ է։ Նշված էր 21 թվականի մարտ ամիս, հետո հանգամանքների բերումով ձգձգվել է և հիմա 22-ի տարեվերջ է։ Հիմա մենք վստահ ենք, որ տարեվերջին կավարտենք, ամեն ինչ գնում այդ տրամադրությամբ։ Ամեն ինչ այդ ուղղությամբ է գնում, կարծես եթե այլ հանգամանքներ իհայտ չկան մեզ հիմա ոչ հայտնի, ամեն ինչ նորմալ կընթանա, կավարտենք։ Շատ լավ, ես ուզում եմ նաև, քանի որ ջրամբարների մասին ենք խոսում, հարգելի գործընկերներ, հիշում եք, որ մենք նաև նախընտրական շրջանում խոսել ենք շուրջ 15 նոր փոքր ջրամբարներ կառուցելու անհրաժեշտության մասին և մենք հիմա այդ ծրագրի ուղղությամբ էլ որոշակի առաջընթաց ունենք, այսինքն գործընթացը տեղի ունենում հետևյալ կերպ, սկսում ենք դիտարկումները, թե որտեղ կարելի է ջրամբարներ կառուցել, հետո մասնագիտական ևս քննարկումից հետո, երբ որ հաստատվում է, որ ծրագիրը իրականանալի է, այդտեղ արդեն սկսում ենք ջրամբարների նախագծման աշխատանքները։ Մենք 22 թվականի բյուջեում 2 միլիարդ դրամ հատկացրել ենք ջրամբարների նախագծման համար և ինչքան հասկանում եմ, մենք արդեն սկսում ենք նաև նախագծումը հետևյալ ջրամբարների, Քասախի ջրամբարը, Արգիճի ջրամբարը, Աստղազորի ջրամբար, Ելփինի ջրամբար, Արտիկի ջրամբար, Լիճքի ջրամբար և Եղվարդի ջրամբար։ Ընդ որում շատ կարևոր են գծել, որ մենք ինչպես նախկինում պայմանավորվել ենք այս նախագծման աշխատանքների ընթացքում, մենք դիտարկում ենք նաև էներգետիկ հնարավորությունները, թե ինչքանով կարող են այդ ջրամբարները նաև էներգետիկ պոտենցիալ ունենալ, այսինքն ջրամբարների վրա կամ հոսքերի վրա հիդրոէլեկտրակայաններ կառուցելու, տեղադրելու նպատակահարմարությունը։ Եվ ըստ էության հիմա, պարոն Սանոսյան, մենք արդեն մրցույթներն ենք հայտարարում այս ջրամբարների նախագծման։ Շնորհակալություն, տեսեք, այս աշխատանքները բավական նման են Հյուսիս Սարավիթ Քաջարյան Սիսյան հատվածի աշխատանքներին, ինչ առումով մենք այնտեղ էլ դեռևս հիշում եք օգոստոսին էինք պատրաստ մրցույթ հայտարարել, բայց հաշվի առնելով միջազգային դոնորների նորմատիվները
հարմարեցրեցինք, նոր հայտարարեցինք, հիմա մենք այս նախագծերն էլ կարող ենք, այսպես ասած, մեր ներքին կանոնակարգով հայտարարել, բայց 7-ը առանձնացրել ենք, բավական առաջ ենք տարել եւ մոտ օրերս պարոն Գրիգորյանի մոտ խորհրդակցություն է դրված, որտեղ տոնորների հետ կապված որոշակի նորմատիվային հստակեցումներից հետո մենք արդեն այս 7 ջրամբարի նախագծերը պատրաստ ենք հայտարարել, մյուս 10 ուղությամբ նույնպես ընթացիկ աշխատանքներ կան, բայց մի քիչ ավելի հետ փուլում են, քան այս 7 ծրագրեր։ Շատ լավ։ Խնդրեմ, դիտարկումներ կան, թեմայով չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար